Երեք դարակազմիկ միսարսապելի միտք հայտնեց, նորին ձերքադրություն է, ասաց, որ գաղտնի փաստաթուղթը, որը ինքը կարդացել էր, և խելքի չեր գալիս, այնքան էր աննորմալացել, որ որոշեց այդ գաղտնի փաստաթուղթը կարդալուց հետո գնա մի քիչ հանգստացնի իրան Վիետնամում և Սինգապուրներում։ Քանի որ Իգնատիրը դատարկել իր այդ կնոջ հետ և մի 30 հոգի պարապ սարապների հետ, բարով հաջով գնաց Վիետնամ։ Այն դեպքում, երբ որ երկիրը կործանվում էր, երկիրը ըստ իրեն, ըստ այդ գաղտնի փաստաթղթի կանգնած էր կործանման եզրին, ոչ թե կանգնած, հիմա են կանգնած, ինչ է պարզվում, իրա ցիտում եմ դրան, ասաց հետևյալը, հա, 14 թվին փաստաթուղթը, 14 թվի, 4 տարի առաջ, դե, օրը բան չասաց, բայց ես օրը կասեմ ձեզ, 1914 թվի ապրիլի 23-ի փաստաթուղթը դա, ապրիլի 23-ի, որտեղ սևով սպիտակի վրա գրված է հետևյալը, 4 տարի հետո կգա իշխանության Նիկոլը, որը կփրկի Հայաստանը։ Ինչ է ասում Նիկոլը փաստաթղթից։ Ասում է, որ ոչ թե այս ինստիտուտը կամ ընդհանրապես ինստիտուտները չեն գործում Հայաստանում։ 14 թվի ծեսքում ոչ մի ինստիտուտ չի գործում։ Այն ինստիտուտները, որ մեզ թվացար, որ ինչ պետք է մի թեթև աշխատեն, դրանք գոյություն չունեն ընդհանրապես։ Բա որ գոյություն չունեն, տուրիստ Բալիկ ջան, ուր ես գնում Վիետնամ, մա այդ փաստաթուղթը կարդացողը, որ երկիրը կործանման առաջ է կանգնած, կնոջը վերստում է, օրական մի շոր հագնելով, վոյաժ անում Վիետնամ, Սինգապուր, բա այդ դու ես ասում, որ կարդացիր, որ երկիրը կործանվում է, բա կործանվող երկրի ոչ բարով, առաջի դեմքը ջանդանվում է վոյաժների, թե ձերք ես առել, թե մեզ ես ձերք առել, թե ես ժողջանին ես ձերք առել, ասա ում ես ձերք առել, ասում ես, որ կործանված երկիր է Հայաստանը, Հայաստանը այսօր փաստացի պատերազմի մեջ է գտնվում Ադրբեջանի հետ, այդ ինչ ես ասում, այդ ինչեր ես դուրս տալիս ընդհանրապես, ինչու ես իմ հակառակորդին գլխի գցում, որ սա կործանվող երկիր է, այսինքն, այդ գիտի եմ ինչ ես ասում, այդ ժողջան ինչ ես խապում, այդ հպարտին ինչ ես խապում, արդեն հպարտի սիրտն էլ է խառնում, հպարտ քաղաքացու, դու ասում ես, որ սում ես զրո կետից, որ աշտանը գաց, դու մինուսից ես սում երկիրը ղեկավարը, մինուսից, որ քուպես անբանին եւս մի քանի տարի այս ժողջան տանի, միչև կավիրես ոչ դատական համակարգը, արդեն կիսավեր վիճակումը, կավիրես սանրական դատարանը, կավիրես տնտեսությունը արդեն ավիրված, գցում ես 14 թվականի գաղտի փաստաթղթի վրա, որ այն ժամանակ երկիր արդեն գոյություն չուներ, 14 թվին, ինչ եմ ասում, փաստաթղթի ամսաթիվը, 23-04, 14 թվականի, որտև ոչ բարով քեզ հայտարարեցին շեֆ 23-04-ին, 18 թվականի, հիմա էլ, այս ժողջանին, եմ մնացած ասեք, թե ես իմ ում է թպարտին մպարտներին բան խապելու համար, սկսում ես զրո կետից, ժողջան, նորից կրկնեմ, բա ուր էր գնում մանգաս, բա երկրի առաջի դեմքը, այն մարդու տունը, որ հրդեի մեջը, գնում է տուրիստ, այս ժողջանին խապում ես, թե դու Սինգապուրում գործ ես արել, կամ ներողություն, ավարտում եմ, գողոշի բան էլ չես արել, դու ժամանակ ես շահում, որպեսզի ես քու խաժամուժետ էլ մնաս իշխանության, եվ այդ ամեն ինչը դնում ես գաղտնի փաստաթղթի վրա, չկա նման փաստաթուղթ, գոյություն չունի, հերթական սուտն ես ասել, սուտը, որպեսզի մնաս իշխանության,